Հրանտ Միքայլյան Facebook-յան էջը լուսանկարը հրապարակել և գիծ գրել. Գորշ գայլից անմեղ կար մեկ գայլ է։ Սակայն հրապարակում այժմ հեռացվել է էջից։ Հրապարակումից պարզ է դառնում, որ լուսանկարում պատկերվածը թուրքական հայտնի գորշ գայլերից է, որը գերեվարվել է հայկական զինոժի կողմից։ Մեկ այլ գրառման մեջ նա գրել է. «Փառք ու պատիվ մեր գերագույն գլխավոր հրամանատար, Խելամ Ալիևին, ում շնորհիվ մեր սառնարանները մինչև տարեվերջ լիքը կլինեն»։ Բաքվի դիահերձարանի տնօրինություն։ Լուսանկարում զոհված ադրբեջանցիներ են, բոլորը կոչումով սպաներ, իսկ առաջին նկարում պատկերված է նույնիսկ կապիտան։ Քիչ առաջ հայտնի դարձավ, որ ադրբեջանի պաշտպանության նախարարությունը զոհերի նորդիվ է հայտնել, ըստ որի մահացել է 71 ադրբեջանցի զինծառայող։